Այսօր ես պտտացնում եմ կախարդական անևը և ինչ առաջադրանք ընկնի, պետք է պարտադիր կատարեմ։ Ինչքան էլ լինի դժվար, իսկ ես վստահեցնում եմ, որ լինելու է շատ-շատ դժվար։ Իսկ եթե չկատարեմ ինչ-որ առաջադրանք, կկատարեմ պատիժ, որի մասին կիմանաք վերջում։ Դե ինչ, պատրաստ եք, գնացինք։ Բարև բոլորին, ձեր հետ է Մաշան։ Այսօր ես մտածել եմ շատ-շատ հետաքրքիր վիդեո, որը ձեզ հաստատ դուր կգա։ Այսօր ես պտտացնելու եմ առեղծվածային անիվը և ինչ պատիժ առաջադրանք տա, այս դա պետք է անեմ։ Պտտացնելու ենք, որտեղ օրինակ կա ուտել կծու պղպեղ, ու ես դա պետք է ուտեմ։ Ու ես պետք է ուտեմ։ Всё, այսքանը։ Եղեք, բայց մինչ ասենք ինձ կխնդրեմ բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք այդ մոխրագույն նշանին, որ մոտիվացնեք ինձ ավելի լավ ու հետաքրքիր վիդեոներին և դրեք լայքերը անպայման, որ մեր վիդեոն ընկնի ռեկոմենդացիա, որ լայքեք, իսկ մենք գնացինք։ Եղեք, եկեք դե ինձ պտտացնենք։ Եղեք, ամենաառաջից ինձ ընկավ կտրել մազերը։ Ոնց, ես հիմա պետք է կտրեմ իմ մազերը։ Լավ, պետք է ասես մի քիչ գոնե կտրենք։ Գնացինք։ Ինչ, եկեք կտրենք։ Կտրեցի։ Իրոք։ Ես գիտեք, քիչ եմ կտրում։ Այ մամա ջան։ Ռեբիլիթին արեցի, իմ պատկերացմամբ ես մի այսքան բան էի կտրում, բայց միամիտ այսքան կտրեցի։ Կխնդրեմ լայք դնեք, մազերս կտրեցի։ Անցնենք առաջ։ Դե ինչ, եկեք պտտացնենք երկրորդ անգամ, տեսնենք այս անգամ ինչ կընկնի, հույս ունենանք ավելի հեշտ բան կընկնի, ոչ թե էլի տենց դժվար բան։ Բարավանները մտա։ Նկարիչ կատու փակ աչքերով, գնացինք։ Թուղթը կա։ Նա всякий որ սեղանի վրա չնկարեմ։ Գնացինք։ Ինա, իրապես եկելից այսպիսի մաս կա, որ փակեմ աչքերս։ Իրոք ոչ մի բան չի երևում։ Ստեղ մտե գլուխը, ստեղ աչքերը, ստեղ քիթը, ստեղ իրոք, ստեղ բերանը, ստեղ պոչը պետք է լինի։ Լավ, մի ձև ոնց սենց անենք։ Արկեզը ինչ է լինելու, հետո էլ ինչա պետք է քիչ ինչ-որ սիրուն բան անենք փորի վրա։ Ականջներ։ Երևի всё։ Всё, չէ՞։ Չէ, նորմալ է։ Եթե այս ամեն ինչը նու գոնե մի քիչ բռնել, օրինակ ոտերը լիներ ներքևը, անենք դուրս եկավ։ Չգիտեմ ոնց է լինում։ Լուրջ։ Միշտ նորմալ է լինում, փորն էլ, պոչն ու այս ամեն ինչը вообще չգիտեմ ուր է, ու էս էլ կարեմ։ Այս ոնց անենք։ Այստեղ իմ անենք, այստեղ անենք, այստեղ պոչը պետք է լինի, այստեղ մի բան պետք է լինի։ Լավ։ Գնացինք երկրորդ ռաունդ։ Երրորդ։ Եկեք, դե ինչ, երրորդ անգամ հիմա արդեն պտտացնենք, տեսնենք թե ինչ կընկնի։ Պտտացնենք երրորդ անգամ և տեսնենք թե ինչ կընկնի։ Երեխեք, այնտեղ գրած էր զանգիր քույրիկիդ, բայց իսկականում պետք է զանգեմ ու ինչ որ հետաքրքիր պատմություն ասեմ ծիծաղալու կամ ինչ որ բան, որից, նու, կծիծաղենք, բան կաս, օրինակ ինչ որ լուրջ դեմքով ինչ որ բան ասեմ։ Գնացինք զանգելու։ Ուղղակի երկար չէր կարելի գրել էլի այդ տեղը, տենց։ Երեխեք, դե ինչ ոնց ասում եք, չեն վերցնում, դրա համար այս չելենջը, առաջադրանքը կանենք մի քիչ ուշ։ Ինչ, չվերցրեցին հեռախոսը, ինչ անեմ, այս վերջում կանենք դուրս է գալի, կարող է իմ իմանալով այսօր պարապմունք է ժամին։ Դրա համար կզանգենք հետո, տեսնենք կվերցնի թե ոչ։ Տեսնենք հաջորդ առաջադրանքին, կարևորը որ չմոռանանք, կհիշեցնենք։ Լավ, կատակ է։ Երեխեք, դե ինչ, ոնց տեսնում եք, ստեղ մնացել արդեն երեք առաջադրանք և ինքը պտտվում է, և մեզ ընկավ ուտել լիմոն, գնացինք ուտենք լիմոն, ու հա, պետք է ոչ մի միմիկա չտանք, սենց կտանք ու սենց դեմքով լինենք։ Գնացինք։ Եկեք հիմա պետք է ուտենք լիմոնը, լիմոնը կկտրենք, իսկ հիմա կեսը հերիք է, մեր լիմոնները, ամենակարևորն է, որ ես պետք է միմիկա չտամ։ Կլինի շատ դժվար, շատ հետաքրքիր, շատ հավես, գնացինք։ Քանի որ շատ դժվար էր ուտել այդ կլեպով, ես որոշեցի իրան մաքրեմ, այսպիսի տեսք ունի, ու այսինքն ինձ ավելի հեշտ կլինի, բայց շատ դժվար էր մաքրել։ Եկեք հիմա ուտենք ու հույս ունենք, որ ոչ մի միմիկա չի լինի, եթե հիմա ես միմիկա ցույց տամ, պետք է մի հատիկ էլ ուտեմ, ու այդ երկրորդը արդեն միմիկա գոնե ցույց չտամ։ Լավ, գնացինք։ Վերջ։ Արդեն կերել պրծել եմ։ Համարյա ոչ մի միմիկա չտվեցի ուղղակի։ Вообще միմիկա չեմ տվել, կարելի ասել։ Ես գոհ եմ։ Ու լիմոնից հետո, բայց ես ոչ մի միմիկա չտվեցի, գնացինք, չգիտեմ ինչ պետք է։ Արդեն մնաց երկու հատ, չհաշված, որ մի հատ էլ պետք է զանգենք էլի ինձ։ Լավ։ Երեխեք, նախավերջին առաջադրանքը եղավ կախվել տուռնիկից 2 րոպե։ Հիմա մենք պետք է գնանք դուրս և կախվենք տուռնիկից 2 րոպե։ Ուղղակի այսինքն պետք է բռնվենք ու մնանք այսպես 2 րոպե։ Եվ եկեք միանգամից նայենք, թե որն է մեր վերջին առաջադրանքը և անենք նաև նա։ Ոնց տեսաք, մեր վերջին առաջադրանքը դա ձյունը լցնել գլխին և գնալ կախվել տուռնիկից 2 րոպե։ Երեխեք, մի մոռացեք, եթե ես ինչ-որ առաջադրանք չկատարեմ, ես անելու եմ պատիժ։ Հիմա արդեն ես կասեմ, թե ինչ պատիժ է։ Որ գնամ դուրս ու եթե այդ երկու առաջադրանքից ինչ-որ մեկը չկատարեմ կամ օրինակ քույրիկս չպատասխանի, երբ որ վերջում արդեն զանգեմ քույրիկիս, տեսնեմ, որովհետև ինձ թվում է սա արդեն կգա պարապմունքից։ Հիմա գնամ դուրս այդ առաջադրանքը անեմ, գամ ու եթե քույրիկս չպատասխանի, ինձ անելու եմ պատիժ, պատիժը բոքսի պերչատկայով, այսինքն ինձ ցուցադրում եմ։ Եկեք դնենք այստեղ ու հիմա ստեղ կհավաքվի, մեկ էլ այսպես կանեմ։ Դե ինչ, ոնց տեսնում եք, ձյունը կա, մնաց էս ամեն ինչ արդեն լցնել իմ գլխի վրա։ Պատկերացրեցիք արդեն, չէ, չէ լինելու։ Շատ բուրդ։ Սաղ ձեռներս արդեն սառն է։ Գլուխս սաղ ձյան մեջ է։ Հա, երեխեք, մոռացել եմ տուռնիկի մասին, եկեք մի հատ գնանք տուռնիկից կախվենք։ Կախվում եմ, սղամ ընկնեմ։ Ներս չեմ զգում հիմա։ Ահ, ես եմ մեղավոր, մոռացա, ես գիտեմ ջեպս էր, բայց նայեցի, որ ջեպս չկա։ Հիմա ձեռներս ուղղակի շատ ուժեղ սառել է։ Ու ես եթե դա դենեն չեմ արել, նշանակում է, որ ինձ այսօր բոքսելու են։ Չեմ կարող ելնել։ Ես արել եմ, բայց ես չեմ մրցում։ Արդեն մրցում եմ։ Օրեջի սիրուն ստացվեց։ Զանգենք քուրիկից, եթե վերցնի, լավ կլինի, որտեւ հիմա կասեք, բա էլ իմաստը ո՞րն է, եթե մեկը պատիժ ես անելու։ Եթե քուրիկս էլ չանի, օրինակ երկու հատ չեմ արել, երկու հատ պատիժ եմ ստանալու։ Եթե հիմա էդ էլ չլինի, երկու հատ եմ տենց խփելու։ Իսկ գնաց մի հատ։ Գնացինք արագ տուն, տենանք գոնե զանգեմ կվերցնեն, թե հույս ունենանք կվերցնեն։ Երեխեք ոնց հասկանում եք, չեն պատասխանում, ես խնդրում եմ ուղղակի պատասխանեք, բայց հիմա մի քանի անգամ էլ եմ փորձում, եթե չվերցնեն, ուրեմն երկու հատ եմ ստանալու, երկու հատ են ինձ խփելու։ Ամենադժվար պահը, պատիժի պահը։ Այ պահը եկավ։ Ես պատրաստ եմ, երկու հատ, որտեւ երկու հատ առաջադրանք չեմ կատարել, գնացինք։ Խփի։ Ամերա ինչ է ինձ։ Всё։ Հաջողություն ձեր հետ էր Մաշան, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, գրեք լիքը լիքը մեկնաբանություններ։ Այսպիսի դժվար հետաքրքիր վիդեո ստացվեց, ինչ կատարեցի, առաջադրանքներ կատարեցի, հաջողություն։